Tabii ne aşık çok dolu ne en güzel. Yere sonları yere star. Ola. Ne canı hine. Երկը ամեն տարվա համեմատ լավ է, այս տարի կարգուտ չեր է, նորմալ բերք ենք է ստացել, ամեն տարվա համեմատ նորմալ է, քարթոլին վիդը սիրուն է, վաճարելու մասին վաճարել չենք, գինը շատ ցածր է, ինչպես տեսնիք կսաղ պարել ենք, քարթոլը մինչև Վաշեն Քիշկյան է. Նոր խուքան շատ քան, բայց 40 թետրի, 60 թետրի, կարմիր քարթոլը 60-65 Համի արդեն մեր գույրեքորը զանգել էին 50-55 սենգինը ծախելով ձեր չտարել 50-55 երևի գյանի մաներնա կախված է համաճարակ են ժողորդին ձերքի ինձի գտեղա պարայ է չեգան կաղապներնա դուս կիշկելն ին ծախվիր լավ չի ոնա մենց պրոբլեմ էլ ես հաշվարգել եմ հոսքին է, որ հեկտարին մեջ ինչկան ծախեն, որ ես զերո չկայնիմ էլի, որ մենք ապար աշխատին, մինիմում 70 թետրի պետք է են, հենց 70 թետրի եղավ, արդեն կարելու է կամացեն վաճարել։ Են են շատը կախված է, Հարթորը տեսագավորեն ուն ծախսկերթա շատ, աղելի պարակ ծախսենք, ետևետիկ ետ բերելու համար մեզի պետք որ մինիմում 70 թետրի են որ սենք ինչ-որ չապով կիլոյի մեջ 20 թետրիա մեզի մենա։